Ուրեմն անցյալ դատական նիստի ժամանակ ես հայտարարեցի ու ունի ուզում եմ կրկնեմ, որովհետև դրանից հետո դեպքեր տեղ ունեցան, որոնք ինձ ուղղակի ստիպում են, որ ես անեմ այդ հայտարարությունը։ Ուրեմն ես դե հայտարարեցի, որ ոստիկանապետը եկել է այդ քննչական սենյակը, որտեղ ինձ պահում էին, մեծ բազմությամբ 4-5 հոգի ինձ բռնել էին, ինքն էլ ամենավերջի խոսքերով հայհոյում, հարվածում էր ու մենակ ինքը չէ շատ։ Այդ դեպքին ներկա են եղել Տոնոյանը, այդ քննչական բաժնի պետը, 2 հատ երիտասարդ քննիչ, Գարգե Տոնոյանն ու այդ 2 քննիչները չեն խառնվել այդ բաներին, բայց խնդիրը ստեղ ենա, որ իմ հայտարարությունից հետո մի խումբ ոստիկաններ, էլ չեմ պարզել ովքեր են, ինչ են, բան, գնացել են մեր շենք, ու հարևաններին, բաներին դեպ ճշտել են, ում ընտանիքների հետ ենք մոտիկ, ում հետ տալիքը առնել ու դա և այլն, սկսել են հետաքրքրվել մեր ընտանիքով, ծնողներով, դաժե զոնքա, ճաներ, աներ, ձակ, 7 պորտը ուսումնասիրել են, բավականին մարդկանց նեղություն են տվել, վախացրել են, դրանով չսահմանափակվելով, ուրեմն տղես, որը ծառայում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակում, ավակ լեյտենանտ Տիգրան Վարդանի Վարդանյանին, կանչում են հրամանատարի մոտ, սկսում են սպառնալ, այնտեղ բադուկ ու կարիերան բան չես կարում, հորը 10 ես, այնտեղ անուններ չտա, եւ այլն, եւ այլն, եւ այլն, մի խոսքով այսենց տհաճ բաները տեղ ունենում, որը ինձ թվում է շատ լուրջ հետևանքներ է ունենալու, հետ միանշանակ, որ ունենալու է, ես ուզում եմ, որ լուրջ արձագանք կստանա և մեր հասարակության մեջ, և համապատասխան գերատեսչություններին, ինչ է նշանակում, սպային կանչեն իր հոր արածների համար պատասխանատվության փորձեն կանչել կամ փորձեն նրա միջոցով ազդել հոր վրա, ինձ թվում է պաշտպանության բանակի հրամանատարն էլ, պաշտպանության նախարարն էլ ահագին անելիք ունեն։ Լավ, շարունակ եմ միտքս, ուրեմն ես ուզում եմ այս բանի վրա, չէ, կասեմ, մի քիչ, հա, մի քիչ լարվել եմ, հուզվել եմ, ոչինչ, մի խնդիր էստեղ որն է, բաց են, որ մեր գլխին սարքել են, սարքում են, սարքելու են, բան, դա նորմալ է, մենք արել ենք գիտակցաբար, գնացել ենք, իմացել ենք, որը տենց ընելու է, թե հեղափոխություն անելը հեշտ բան չի, բոլոր հեղափոխություններն էլ ցանր հետևանքներ են ունեցել հեղափոխականների մեծ մասի համար, բայց սա արդեն բոլոր սահմաններից դուս է գալը, ես ուզում եմ այդ կազմակերպիչներին ընդամենը հիշեցնել, որ սա 37 թիվը չի, սովետական կայսրությունը չի, իրանք էլ Ստալինն ու Բերիան չեն, որ անպատիժ 40 միլիոն մարդ ու գլուխ կերան, սրանք էլ փորձեն որդուն հանեն հոր դեմ, հորը որդու դեմ, եւ այլն, եւ այլն, ուղղակի ես ուզում եմ ասեմ, որ այտենց բանը թող կանխեմ ու այդ մեղավորներին պատասխանատվության ենթարկեմ, իսկ ինչ վերաբերվում է իմ հանդեպ բռնություն կիրառողներին, ես համոզված եմ, որ ոչ մի բան էլ չի լինելու այս հայտարարության հետ կապված, որտեղ մի անգամ սուտի քննություն եղավ, առաջ 2 ամիսը բանի Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո 2 ամիս կարակ, եթե գրանցվում է մուտքերը Վարդաշեն քրեակատարողական հիմնարկ, կարակ հանեք, համարյա եթե ոչ ամեն օր մեջ գալիս էին, փորձում էին ինձ համոզեին, որ ես գրեմ, այտենց բան չի եղե, բան, դիտոգում ես հրաժարվեց են վախտրն, ինձ ասում էին, բա ծառայող տղա ունես, եւ այլն, եւ այլն, ես այդ պահին ինձ ճիշտ պահեցի ու ես, քանի որ իրանց չէի վստահում, այն ժամանակ ոչ մի հայտարարություն չարեցի, սպասելով այսօրվան, որպեսզի մասայական այսպես վկաների ներկայությամբ, լրագրողների ներկայությամբ այս հայտարարությունը անեմ, ոնց որ Շանթը նոր ասեց,
ոչ թե նրա համար, որ ես հավատում եմ, որ այդ մեղավորներին պատժելու են։ Իրեք քննիչի ներկայությամ ոստիկանապետը այդպես բան արել։ Ստեղ կա մեկը, որ հավատում է, որ մեկը ոստիկանապետի դեմ ցուցմունք կտա կամ դա ինչ որ հետ կթողի։ Ես օրինակ համոզված եմ, որ ոչ մի բան էլ չի լինելու։ Ուղղակի ստեղ մեր հետագա գործողությունները արդարացնելու համար ես ուզում եմ, որ հանրությունը իմանա, որ վաղը ես ինչ էլ անեմ, չասեն ես սենց վատ մարդ է, սենց բան արեց, թո իմանան, որ դա ընդամենը նրանց արածների համարժեք պատասխանն է։ Թե չէ ես այդքան միամիտ չեմ, որ մտածեմ, որ այս հայտարարությունից հետո ինչ-որ բան է փոխվելու, որովհետև եթե ինչ-որ բան փոխվելու լիներ, օբյեկտիվ քննություն կարվեր Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո, օբյեկտիվ իրավիճակ փոխվեր, հասկանում եք, ես սրանք բոլորը իրար մի շղթայի մասերն են, ու սա ծրագրված քաղաքականության, ես ուզում եմ ասեմ, եթե բան ունեն ասելու, թողան ինձ ասեն, իմ առարկի համար ես եմ պատասխան տալու, իմ ընտանիքի անդամները գործ չունեն սրա հետ, ու ոչ մեկի ընտանիքի անդամները գործ չունեն։ Սա ամենա վատ տեսակի հաշվի հարդարնա, չեմ ուզում վատ խոսքեր ասեմ, որ չընդհատեք ընձի, ուղղակի ես ուզում եմ ասեմ, որ սենց բաներ միայն ԿԳԲ-ն է կարում սարքի ու մարսի, հիմի մեր ոստիկանությունը եթե այդ ձևն է ընտրում, խնդիր չկա, թո բաց այդ կայնի ասի, հա սենց եմ արել ու անելու եմ, ոչ թե տակից մակից սրան վախցնելով, հենա հետս կամերում երկու անմեղ մարդ են նստած, էլի ոստիկանական պրայզվոլի զոհ գալիս են ծնողներին, համոզում են այդ մարդկանց, որ տղուց տիպի մեղքը վեկալի, որ իրան բաց թողեն, հիմի տղուց տիպում են, որ ինձ ասի, որ ես թե Վովայի անունը չտամ, չէ տալու եմ, մինչև վերջ էլ տալու եմ, գերեզմանից մի մետր խոտ բուսնի էլի տալու եմ, ու այդ վրեժը ես մինչև վերջ տանելու եմ, ես չտանեմ, երեխեքս են տանելու, չէ թոռներս են տանելու, Փառք Աստծո, ինգա թոռ ունեմ։ Ես էլ հայտարություններ կան, ես խոսքը